շատ Այդ կողմից օրինակ ես շատ դուր կա Պիտեր Բրուկի կինոն իր մասին, ինչ էր անունը, «Жизнь замечательных людей», կարծեմ, եթե չեմ սխալվում։ Հանդիպումներ ականավոր մարդկանց հետ այս գրքի հիման վրա։ Հա, այն որ սկզբից սկսվի, այն աշուղների մրցում է, չէ՞, տարբեր բան տեղերից ու շատ զիլ ձեներով բանը երգեն։ Հա, բայց գիտեք, չէ, շատ ես ընդունում եմ ձեր ասածը, որ բնական է դա առաջի գյուրջևագիտական, այսպես ասած, ֆիլմերի, թարգմանությունների, գրքերի վերագրելը, բայց Պիտեր Բրուկը մի մեծ թերություն է թույլ տվել։ Գյուրջևի ֆիլմը նկարել է ոչ թե Հայաստանում, Ապաստան։ Հա, հա։ Լավ, ասենք թե Սովետական Միություն կարող է թաքնագիտական փիլիսոփական Կարախոյանի ձորը նկարել են, հա։ Ու բանը թույլ չտային, էստեղ կամ Ալեքսանդրապոլը ինքը միանգամից ստուդիա է։ Ալեքսանդր, որտեղ ինչ որ պատմել է Գյուրջևը, Սև ժամ, Սլաբոդկա, այդ հենց անուններն է տալիս, Գրեչսկի կվարտալ, այդ Ուրմի ափուն, իրա կուզին, մորաքրոջ կուզինը ինչը կա, Մերկուրովների բակը խաղացել է, մանկություն այդտեղ անցել, գիտեք, ասենք Ալեքսանդրապոլը հենց իրա ամբողջ եթե ֆիլմ նկարել, սցենարը լիարժեք է։ Հիմա Պիտեր Բրուկը ինչ արել, այս Ալեքսանդրապոլի հատվածը ստուդիայով է նկարել, դեկորացիաներով։ Ղարսը, որ կարող է, որ ցավոք սրտի Թուրքիայի սահմանում է, Ղարսը չի գնացել։ Մաս է, Անին, որ կարար գնա նկարե Անիի դեռ պահպանված մեր մշակութային կոթողները, հուշարձանները ցույց տալու, դե դեկորատիվ մի կիսա աղյուսա, չգիտեմ, ավազախառն հողերի վրա է հասկացել է։